Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Տեղի ունեցավ ասալային հատակներու հիշատակի ոգեկոչման արարողությունը, Ստեփանագետի հրապարակեն գհնչի Դիքյան Մանսուրյանի երաժշտությունը, Քարվաճարի մեջ կգարուցվին 15, Արիավանի մեջ 12 նոր դուներ, Իրաքին Սուսիին թուրքի ռազմական գործողություններուն հետևանքով սպանվածներուն թիվը հասեր է 80-ի, Գիբրոսի ափերուն մոտ Յավուզնավը սկսեր է հորատման աշխատանքները, Բաթումի մեջ բացվեր է ճարտարապետ Բոգդան Գիրակոսյանի նվիրված հուշադախտակ, աշնան մեծ էկրան կբարձրանա Թրախտի Թարուբասը ֆիլմը։ 2019 թվականի օգոստոսի 7-ի ժամը 18:39 Երապլուր զինվորական բանթեոնին մեջ հարազատներու եւ մարդական ընկերներու, ինչպես նաեւ հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներու ներկայությամբ հարկանքի դուրս մատուցվեցավ նահատակված հայ մարդիկներու հիշատակին։ Հիշեցին անոնց մարդական ուղին ներկայացուցին ասալայի մարդիկներու բայկարի քաղաքական հենքը։ Այն դժվարությունները, որոնց փախվեր էր գազմագերբությունը իր գործնեության ընթացքին, հայ առաքելական եկեղեցիի սպասավորները կատարեցին հոգեհանգստյան բաշտոն։ Հիշատակի արարողության իրենց մասնակցությունը ցուցաբերեցին Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աղաբրամյանը, վարչապետ Կարնիկ Սարգսյանը, Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորներ Վրեժ Աբրահամյանը, Վաչե Հակոբյանը եւ Մեսրոպ Նակադակյանը։ Սեպտեմբերի 1-ին ժամը 20:00-ին Ստեփանագերդի վերածնունդի հրապարակեն գհնչի մայստրո Դիքրան Մանսուրյանի բոլոր ժամանակներուն սիրված գինոերաժշտությունը Հայաստանի Պետական Սիմֆոնիկ Նվագախումբի կատարմամբ։ Հայ կոմպոզիտոր ՀԽՍՀ ժողովրդական արտիստ արվեստի վաստակավոր գործիչ մայստրո Դիքրան Մանսուրյանը այս տարի դարձել է 80 տարեկան։ Այդ տարիթով կգազմագերպի Մանսուրյանական համերգաշար, որում մեկնարկը պիտի դրվի Արցախեն։ Արցախի Հանրապետության Մշակույթի Երիտասարդության Հարցերու եւ Զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանեսյանը սերևոր արցախցիներն անհամբեր կսպասեն Մանսուրյանական օրերուն եւ հատկանշանական է, որ մեկնարկը պիտի դրվի Արցախեն ու պիտի ավարտվի Գյումրիի մեջ։ Անցանգություն հայտնել է, որ դարեկան քանիմը անգամ մշակութային ձեռագիրներով Արցախի մեջ հանդես գալու առիթ կստեղծվի։ Արցախի Պետական նախարար Գրիգորի Մարդիրոսյանը օգոստոսի 7-ին ընդունել է Արցախրուց Investment Ari ընկերության վարչական խորհրդի անդամները Ստեփան Դերբեդրոսյանին ու Վաչե Մելքոնյանին, ԳԿՐ Ստեփանագերդի մեջ լույս տեսնող Աբարաշ Ձերթը։ Քննարկել են Քաշաթաղի շրջանի Աղավնո համայնքի մեջ 12 և Շահումյանի շրջկետրոն Քարվաճար քաղաքին մեջ 15 տուներ գառուցելու ծրագիրին առնչվող հարցեր։ Ձերբերված պայմանավորվածության համացան ընկերային դարբեր խումբերու համար նախադեսված բնակարանները պատրաստ կլան շահակործման մինչև դարևերջ։ Այնուհետև Գրիգորի Մարդիրոսյանը Արցախի Կառավարության անունով Արի ընկերության հետ ստորագրել է համացայնակիր, աստարարելով Աղավնո համայնքի մեջ դպրոցական շենքի շինարարության մեկնարկը։ Ցերկական զինված ուժերը օթային հարձակում իրականացուցել են Իրաքի հյուսիսային Հակուրտ շրջանի ուղությամբ, որուն հետևանքով սպանվել է Քրդստանի աշխատավորական գուսակցության 4 զինյալ։ Այսօր մասին կհայտնի թուրքական Անադոլու լրատվական գործակալությունը։ Թուրքիա պաշտպանության նախարարության Twitter-ի միկրոբլոգը նստացված դեպագատվություններուն համացան օթային հարցակումը կատարվել է Թուրքիա զինված ուժերու կողմէ Իրաքի հյուսիսային շրջաններուն իրականացվող Մաքի ռազմական գործողություններու շրջանակներեն ներս։ Այս գործողություններուն հետևանքով մինչև օրս ընթանուր արմամբ սպանվել է 80 զինյալ։ Թրկական Յավուզնավը սկսեր է հորատման աշխատանքներ իրականացնել միջերկրական ծովի արևելյան շրջաններուն, այսօր մասին կհայտնի թրկական Հեբելլեր լրատվամիջոցը։ Յավուզը թրկական երկրորդ նավն է, որ հորատման աշխատանքներ իրականացնե միջերկրականի արևելքին Թուրքիա կողմէ Գիբրոսի Հանրապետության բացարիք տնտեսական կոդի մեջ հորատման աշխատանքները սկսեր էին թերավելի վաղ։ Միջազգային իրավունքի նորմերուն հակասող հորատման աշխատանքները շարունակելու հետ կապված Եվրամիությունը հուլիսի 15-ին հրապարակել էր Թուրքիոթեմ իրականացվելիք բաժամիջոցները, սակայն Թուրքիան բաշխոնապես հայտարարել էր, որ պիտի չթատարեցնե հորատման աշխատանքները։ Բաթումի Գետրոնին Ռուստավելլի փողոցին վրա գտնվող Դանբադին բացվել է հուշադախտակ նվիրված Բաթումահայ հանրահայ ճարտարապետ Աճարիո ինքնավար հանրապետության վաստակավոր ճարտարապետ Բոգդան Գիրագոսյանին։ Ինչպես Արմեն Փրեսին տեղեկացուցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարության լրատվության և հանրային դիվանագիտության վարչութենեն, հուշադախտակի պատրաստումն ու դեղատրումը իրակորձվել է ճարտարապետի ժառանգներով, չանքերով և Բաթումի քաղաքապետարանի Աճարիո ճարտարապետներու միության հայկական համայնքային կարույցներու աջակցության շնորհիվ։ Բոգդան Գիրագոսյանը խորունք հետ կթողած է Բաթումիի մեջ հեղինակելով շարքմը բարձր նշանակություն ունեցող ճարտարապետական շինություններ, որոնց մեջ քաղաքի խորհրդանիշն հանդիսացող Սյունաշարը։
Այս տարի աշնան մեծ զբաստարգը բարձրանա հայտնի հայ ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի «Թրախտի թար» բասը նոր ֆիլմը՝ նվիրված Արցախյան պատերազմին։ Ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, այսօր մասին կհայտնի հայկական ազգային մշակույթի թանգարանի կայքը։ Ֆիլմի գործողությունները կզավալվին 2016 թվականին Երևանի և Ստեփանագերդի մեջ ֆիլմի պաշտոնական թողարկումը նախատեսված է 2019 թվականի հոկտեմբերին, իսկ հաջորդ տարվա մարտին Լոս Անջելեսի մեջ տեղի ունենա ցուցադրությունը։ Այսօրվա համար նախատեսած էին այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Լեռնաբար Եսվերու Եղնիկյան ստեղծագործությունը։ Պերագը ներկայացված Արեմության Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։